Բարև ձեզ, որպես պլաստիկ վիրաբույժ եւ միկրովիրաբույժ ուզում եմ խոսել մեր պրակտիկայում բավական հաճախ հանդիպող մի խնդրի մասին, որը պերիֆերիկ նյարդերի պաթոլոգիաներն են, կապված տравմաների, գոյացությունների, բորբոքումների եւ հաղորդականության խանգարումով սպաստիկ մկանների սպաստիկ հանգարում խնդիրները։ Ուրեմն տրավմաները դրանք գրեթե ամեն օր հանդիպող տարբեր բնույթի վնասվածքներն են, որի ժամանակ կտրող կամ ծանրության ազդեցության տակ առաջանում են նյարդի վնասվածք։ Վնասվածքի հետևանքով մենք վերականգնում ենք, այնուհետև անցնում է հետվիրատական շրջանը։ Մյուսը գոյացություններն են տարբեր տիպի, որոնք կարող են լինել անմիջապես նյարդի հաստության մեջ, կարող են լինել նստած նյարդի վրա, նույնպես առաջացնում են հաղորդականության խանգարումներ այս կամ այն չափով և հաճախ դիմում են մեզ։ Բորբոքային պրոցեսները նյարդերի հանդիպում են տարբեր շրջաններում, երբ որ մարդկանց մոտ առաջանում այս կամ հատվածում, ավելինակ շատ հաճախ օքսիպիտալ զոնայում, ծոծրակի շրջանում գլխացավեր է մարդը հաճախ ունենում։ Շատ հանդիպում են նաև կոմպրեսիոն եռոպածյաներ, այսինքն նյարդերը, որոնք անցնում են նեղ խողովակներով, շատ հաճախ տարիների ընթացքում այս կամ այն հիվանդություններով պայմանավորված լինի զարգանում են կոմպրեսիոն նեյրոպաթիաներ։ Դրանք կարպալ թունելի համախտանիշն է, արմնկային խողովակի համախտանիշը, ոտնաթաթի վրա տարզալ թունելի համախտանիշը։ Իսկ բորբոքումներով արդեն պայմանավորված լինում են էլի պերիֆերիկ նյարդերի լոկալ բորբոքային խնդիրներ, որը բուժվում է տեղային ինյեկցիաներով, վիրատական չի, այսինքն ներարկվում է հորմոն եւ տեղային ցավազրկող եւ բավականին լավ արդյունք է լինում։ Ուզում եմ առանձնացնել այս խնդրի լուծման համախմբված գործնեությունը բժիշկների, որովհետեւ ոչ միայն այստեղ կարևոր է պրոֆեսիոնալ վիրաբույժի մասնակցությունը, այլ նյարդաբանի, որը դնում է նյարդի վնասվածքի աստիճանը, այսինքն ինչքանով է վնասված նյարդը, հաղորդականության խանգարումը։ Սոնոգրաֆիստը, որը սոնոգրաֆիայի օգնությամբ դնում է գոյացության առկայությունը կամ հյուսվածքների նյարդի շրջակա հյուսվածքների փոփոխությունը, նույնիսկ նյարդի բարակելու, հաստանալու, այտոցվելու եւ այլն, այսինքն այդ հյուսվածքային փոփոխությունները։ Ֆիզիոթերապևտի հետ ենք բնականաբար բաժանմունքի հետ ենք աշխատում, որը շատ կարևոր է հետվիրատական շրջանի վերականգնողական այդ պրոցեսների խթանման, օգնելու նպատակով, որը նաև շատ կարևոր է մեր հետպատերազմյան շրջանում այդ վերահատված զինվորների վերականգնման պրոցեսի ակցենտը, որը շատ կարևոր է, ինչքան վիրաբուժությունը, այնքան էլ հետվիրատական շրջանը։ Եվ շնորհիվ այս բազմապրոֆիլ մասնագետների ընդգրկման, այս խնդրի լուծման հարցում մենք ունենում ենք բավական լավ արդյունք։ Կուզեի առանձնացնել նաև նյարդերի հետ կապված սպաստիկ խնդիրները, որը շատ կարևոր է լուծել տեղային միորելաքսացիայի միջոցով, բոտոքսով, այսինքն բոտոքսը ոչ միայն էսթետիկ նպատակով է կիրառվում, այլև ներարկվելով այդ պաստիկ մկաների մեջ մենք ունենում ենք լոկալ մկաների թուլացում և բավականին կյանքի որակը մարդու փոխվում է, այսինքն դա կարող է լինել հեմիֆացիալ սպազմ, կարող է լինել ծուռ վզություն, ծիկեր և այլն։